համայնքների հարգարժան ղեկավարներ, հարգելի դիկնակի պարոնակ, ուրախ եմ այստեղ գտնվելու և ձեզ հետ հանդիպելու այս հնարավորության համար։ Ինչպես պարոն Տերտերյանը նշեց, իհարկե տեղյակ եմ, որ արդեն երկու օր քննարկում եք մեր երկրի տեղական ինքնակառավարման և տարածքային կառավարման խնդիրները։ Ակնկալում եմ, որ ավելի ուշ միասին կամփոփենք այս օրերի ձեր աշխատանքի արդյունքները։ Ուզում եմ ձեզնից լսել, թե ինչպիսի զարգացում եք ակնկալում, ինչ թերություններ և ինչու ոչ, ինչ ձեռքբերումներ ունենք։ Օգտվելու առիթից շնորհավորում եմ բոլորիս նոյեմբերի 5-ին կայացած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների արդյունքների կապակցությամբ։ Հատկապես շնորհավորում եմ հաղթողներին, այսինքն մարդկանց, ովքեր արժանացան ժողովրդի կոնկրետ պարագայում տվյալ համայնքի բնակչության վստահությունը։ Այսպիսով մենք ամփոփեցինք համայնքների խոշորացման գործընթացի հերթական կարևոր փուլը։ Ցավոք, տեղական մակարդակի ընտրությունները չեն արժանանում այն ուշադրությանը, որին հիրավի արժանի է։ Գուցե այն պատճառով, որ այստեղ խնդիրները կոնկրետ են, իսկ այդ կոնկրետության հստակ գործի տակ չեն ցանկանում մտնել։ Միգուցե նաև այն պատճառով, որ հայաստանյան քաղաքական ուժերը թույլ են ներկայացված համայնքային մակարդակում և համարում են, որ այդ ընտրությունները երկրորդական են, սակայն քաղաքականությունն առաջին հերթին հենց տեղական մակարդակում է։ Այսօր նախկին 465 համայնքների փոխարեն արդեն ունենք 52 խոշորացված համայնք։ Բազմաթիվ համայնքներում խոշորացման արդյունքում ձևավորվել է առավել մրցակցային ավականի, նիստերը դարել են ավելի շահագրգիր և թիրախային։ Միաժամանակ կատարվում է հաստիկների վերաբաշխում, ինչի արդյունքում կրկնվող հաստիկները փոխարինում են նոր ծառայություններ մատուցող միավորներով։ Բայց տեղյակ եմ, որ որոշ համայնքներում դեռևս այս պրոցեսը չի գնում, ինձ համար շատ անհասկանալի պատճառներով, թեև դրանք մեկն են կամ երկուսը, շատ արագ պետք այս գործընթացը ավարտել։ Եվ հեշտ պարտադիր չի, որ ընտրված համայնքապետը, խոշորացված համայնքի համայնքապետը միանգամից որոշի, որ փոխում է բոլոր նախկին գյուղապետներին և մարդիկ է նշանակում իբր ավելի վստահելի և ավելի արդյունավետ կառավարող։ Ես կարող եմ իմ փորձից ձեզ ասել, որ սա ամենից վատ մոտեցումն է։ Ես մի քանի նախարարություններ եմ փոխել, ինձ նշանակել են տարբեր նախարարություններում, ես երբեք որևէ նախարարությունում գալով նախարարություն չեմ ասել իմ տեղակալներին կամ վարչության պետերին, որ դիմում գրեք գնացեք, որտեղ ես ձեզ հետ չեմ ուզում աշխատել։ Պետք է ներկայացնել հստակ պահանջներ, չափանիշներ, և նրանք, ովքեր իրոք այդ չափանիշներին չեն համապատասխանում, ասել, որ գնա այլ գործով զբաղվի։ Բայց ես եկել եմ, ես իմ մարդկանց պտի բերեմ, այս մոտեցումը կործանարար մոտեցում է։ Հետո վերջում դուք եք կախված լինելու այդ մարդկանցից և ոչ թե այդ մարդիկ ձեզնից։ Գիտեմ նաև, որ դեռևս բոլոր թերություններն այս առումով չեն վերացվել։ Այնուամենայնիվ, մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Ավելի ընդարձակ և հետևաբար ավելի մրցակցային միջավայր ստեղծելով մենք կարողանալու ենք վերացնել նաև այդ թերությունները, բարձրացնելով ընդունված որոշումների արդյունավետությունը։ Անցյալ տարի միասին հանդիսավորությամբ նշեցինք Հայաստանում տեղական ինքնակառավարման նոր համակարգի ներդրման 20-րդ տարեդարձը։ Այդ նիստի ընթացքում ես ներկայացրի տեղական ինքնակառավարման և տարածքային կառավարման իմ տեսլականը։ Կարծում եմ, որ անցած մեկ տարվա ընթացքում հաջողությամբ շարունակել ենք մեր համատեղ աշխատանքը, ընթացս կատարելով անհրաժեշտ շտկումներ։ Ռազմավարական առումով մեր նպատակները չեն փոխվել։ Ազատ և անկախ Հայաստանը պետք է լինի ամուր և կազմակերպված համայնքների երկիր։
Մենք շարունակելու ենք համայնքների խոշորացման գործընթացը, չենք շտապելու, ուշադիր ծանր թեթև ենք անելու ամեն ինչ, բայց լինելու ենք հետևողական։ Մեր անկախությունը պետք է ուրեցոր ամրապնդվի պետության և հասարակության զարգացմամբ։ Դրա համար անհրաժեշտ են ինչպես կենտրոնաձիգ ուղղահայաց գործադիր կառավարում, այնպես էլ ապակենտրոնացված և ինքնակազմակերպող, իրենց խնդիրները տեղում սահմանելու և լուծելու ունակ ուժեղ համայնքներ։ Միավորված, մեծ ռեսուրսները ոժտված և դրանք առավել արդյունավետ տնօրինող համայնքների և նրանց միջ համայնքային միավորումների փոխկապակցված շղթան մեր պետականության շարունակական զարգացման կարևորագույն գրավականներից է։ Մենք բնավ մեխանիկական համահարթեցման խնդիր չենք հետապնդում։ Մեր խնդիրն է ոչ թե թուլացնել ուժեղ համայնքները, այլ ամրապնդել դրանք, զուգահեռ նոր հնարավորություններ ստեղծելով ավելի փոքր և թույլ համայնքների համար։ Գաղտնիք չէ, որ շատերը չեն կարողանում բնակության անհրաժեշտ ծառայություններ մատուցել, համարժեք համայնքային ենթակառուցվածքներ չունենալու կամ, որ շատ ավելի վատ է, ունենալու պարագայում շահագործել չկարողանալու պատճառով։ Կառավարությունը կարող է և պետք է սահմանի ընդհանուր չափանիշներ բոլոր համայնքների համար, սակայն որևէ կառավարություն երբեք չի կարող գտնել ավելի լավ լուծում, քան այն, որը կմշակեն և կիրագործեն բույն համայնքում ապրող մարդիկ, նրանք, ովքեր իրենց այդ համայնքի տերն են համարում։ Մեր խնդիրն է քաղաքացիների և գյուղացիների մեջ ամրապնդել հենց տիրոջ զգացումը, սեփական համայնքին տեր կանգնելու ձգտումը։ Դա է տեղական ինքնակառավարման մարմինները հետևողականորեն ամրապնդելու ճանապարհը։ Այդ ընթացքում աստիճանաբար պետական և տարածքային կառավարման մարմիններին վերապահված բազմաթիվ լիազորություններ պետք է անցնեն տեղական ինքնակառավարման մարմիններին։ Հարգելի գործընկերներ, շատ եմ լսել ֆինանսական հատվածի, այդ թվում միջազգային ֆինանսական կառույցների ներկայացուցիչներից, որ մեր համայնքներում հավակնոտ և իրատեսական ծրագրերի, դրանց թափանցիկ իրագործման ինստիտուցիոնալ կարողությունների առկայության պարագայում միշտ հնարավոր է ֆինանսավորում գտնել։ Համայնքների ղեկավարներից շատերը վստահ են, որ իրենց համայնքներում լավ գաղափարներ կան։ Հույս ունեմ, որ այսօրվա քննարկումների արդյունքում ավելի ընկալելի են դարձել այդ պատկերացումների միջև անջրպետը նեղացնելու հնարավորությունները։ Արդեն հայտարարել եմ, վստահ եմ, որ տեղյակ եք, որ մինչև 2040 թվականը մեր ժողովրդագրական և տնտեսական զարգացման թիրախները, որոնք կարող են նաև մեր երկրի համաչափ զարգացմանն ու ներառական տնտեսական զարգացման առումով։ Մի քանի տարի հետո մենք հասնելու ենք 10,000 դոլարին համարժեք մեկ շնչի հաշվով համախառն ներքին արդյունքի։ Դա ենթադրում է նոր որակի ենթակառուցվածքներ և համայնքային ինստիտուտներ, ինչպես նաև ֆինանսավորման այլանտրանքային և նորարարական մոտեցումներ։ Շատ երկրներ իրենց զարգացման ճանապարհին արդեն իսկ անցել են այս ուղիով։ Դրա համար անհրաժեշտ է համայնքների զարգացման մոտեցումների և ծրագրերի իրագործման պատկերացումների փոփոխություն։ Ընթացիկ խնդիրների լուծումից անհրաժեշտ է անցնել երկարաժամկետ ծրագրեր կազմելուն, տեղերում ամրապնդելով սեփականության և պատասխանատվության զգացումը։ Այդ աճը նաև պահանջում է յուրաքանչյուր համայնքի ներդրումը։ Մասնավորապես, համայնքները պետք է կարողանան ձևավորել համապատասխան կարողություններ բարձր որակի զարգացման և կոնկրետ գործարար ծրագրեր կազմելու համար։ Այդ կարողություններն ուղղված կլինեն պետական մասնավոր համագործակցությանը և դեպի համայնքներ մասնավոր ներդրումների հոսքին։ Զարգացման ֆինանսավորման նոր մոտեցումների որդեգրումն ավելի կամարապնդի համայնքների ինքնուրույնությունը։ Այս առումով լավ օրինակ է Երևան համայնքին Fitch ընկերության կողմից տրված բարձր վարկանիշը, որի արդյունքներն արդեն մենք տեսնում ենք։ Երևան քաղաքը արդեն ստորագրել է ֆինանսական կառույցներից առաջին ֆինանսական ռեսուրս ստանալու կոնկրետ
պայմանագիրը առանց պետական բյուջեի միջնորդության և պետական երաշխիքի։ Իհարկե սա չի նշանակում, որ այսպիսի պարագաներում համայնքները պետք է չարաշահեն և իրենց վրա վերցնեն բեռ, որ հետո իրենց խորտակելու է, բայց տրամաբանված բարենպաստ պայմաններով վարկերի ստացումը և դրանց իրացումը մեզ համար ունի շատ կարևոր նշանակություն։ Կարծում եմ, որ շատ չի ուշանա նաև միջազգային լավագույն փորձին համապատասխան համանքային պարտատոմսերի թողարկումը։ Վստահ եմ, որ այս մոտեցումները հնարավոր է իրագործել նաև բազմաթիվ այլ համայնքներում, ավելի փոքր համայնքների համագործակցության ու ջանքերի միավորման, ինչպես նաև հստակ չափորոշիչների և կարգավորումների ներդրման շնորհիվ։ Համայնքներին լրացուցիչ լիազորություններ տրամադրելու, ապակենտրոնացման գործընթացները հաջողությամբ շարունակելու և իրագործելու համար անհրաժեշտ է մշակել և իրականացնել վերապատրաստման բազմաթիվ ծրագրեր։ Տեղերում անհրաժեշտ է ստեղծել մարդկային ռեսուրսներ և մասնագիտական կարողություններ, որոնք թույլ կտան պատշաճ կերպով իրականացնել արդեն իսկ տրված լիազորությունները։ Պատահական չէ, որ այս հանդիպումը տեղի ունենում կենտրոնական բանկի Դիլիջանի ուսումնահետազոտական կենտրոնում։ Սա հենց այդ հարցերի շուրջ Հայաստանի քաղաքային և գյուղական համայնքների ղեկավարների և կենտրոնական բանկի մասնագետների արդյունավետ հանդիպում կազմակերպելու հնարավորություններից մեկն է։ Անհրաժեշտ է որդեգրել համայնքների զարգացման և մասնավոր ներդրումներ ներգրավելու նորարարական մոտեցումները։ Մեր երկրի ֆինանսական հատվածը բավականին զարգացած է, և դա մեր գնահատականը չի, այլ միջազգային կառույցների, և ունակ է հանդես գալու նոր մոտեցումներով։ Համայնքներն էլ պետք է սկսեն հասկանալ ֆինանսիստների երբեմնի բարդ թվացող լեզուն և ավելի արդյունավետ կերպով սկսեն օգտվել ֆինանսական հատվածի ընձեռած հնարավորություններից։ Մեկ շնչին ընկնող իմ նշած ցուցանիշին հասնելու համար մեկ աղբյուրից ներդրումները լինելու են սահմանափակ։ Պետք է ներդնել տարբեր հավաքական ներդրումային սխեմաներ, որոնց համար մենք մշակում ենք միջազգային լավագույն չափանիշներին համապատասխան օրենսդրական դաշտ։ Պետք է ստեղծենք ներդրումային նոր ֆոնդեր, հնարավորություններ ստեղծենք անշարժ գուկի, սոցիալական և կանաչ պարտատոմսերի թողարկման համար։ Երկարաժամկետ հատվածում հաջողության են հասնում այն ծրագրերը, որոնք համայնքները կապում են գլոբալ արժեշտի հետ։ Դրանք արևելյան Եվրոպայի և այլ զարգացող երկրների համար լուրջ առաջընթաց են ապահովել։ Արտադրվող ապրանքները կամ մատուցվող ծառայությունները դառնալով միջազգային շուկաների մաս գործնականում ապահովում են անվերջ պահանջարկ։ Իրականացվող ծրագրերի շահառուների շրջանակը կարելի է այսպես ընդունել համայնքներում քաղաքաշինական նորմերի, անշարժ գույքի կառուցապատման կանոնների ու կառավարման բարելավման շնորհիվ։ Եթե մի քանի բառ հայերեն ասելու լինեմ, ապա պետք է հստակ օրինակ բերեմ վերջին 2-3 տարիների մեր գործնեությունը կապված Եվրասիական տնտեսական միությանն ընդհամակցելու հետ։ Հիմա չկա Հայաստանում որևէ ապրանք արտադրող, որը շատ թե քիչ մրցունակ է և ինքը խնդիրներ ունի այդ ապրանքը իրացնելու հետ։ Իհարկե, եթե մենք ունենք 100 հազարավոր գյուղատնտեսական տնտեսություններ, գյուղացիական տնտեսություններ, որոնք արտադրում են քիչ քանակությամբ և ոչ որակյալ արտադրանք, ապա դա որոշակի դժվարություններ իրենից ներկայացնում է։ Բայց հարցրեք, որևէ խոշոր արտադրող ունի խնդիր իրացման հետ։ Չկա։ Այդ մեծ արժեշտի մենք մի մաս ենք դարել։ Մենք դարել ենք 170 միլիոնանոց շուկայի մաս և այս հնարավորություններից մենք պետք է օգտվենք։ Ես կարծում եմ, որ տեսանելի ապագայում մենք ունենալու ենք նաև մի ձեռնարկություն, որը պետք է փորձի միավորել այդ մանր գյուղացիական տնտեսությունների հնարավորությունները, նրանցից նախորդ պայմանավորվելով ու գնելով նրանց արտադրանքը և ընդհանուր բրենդի տակ արտահանելու դեպի այլ շուկաներ։
Հուսով եմ, որ կենտրոնական բանկի ներկայացրած հնարավոր ֆինանսական գործիքները ձեզ նոր նախաձեռնություններ մշակելու և ներկայացնելու առիթ կտան։ Դրական օրինակները կարող են լավ իմաստով վարակիչ լինել։ Կարծում եմ, որ կենտրոնական բանկը կարող է իրականացնել վերապատրաստման ծրագրեր, նորարարական ֆինանսավորման մոտեցումները համայնքների ներկայացնելու և դրանց միջոցով նոր որակի համայնքային զարգացման ծրագրեր իրագործելու համար։ Այս առիթով, պարոն Ջավադյան, ես կարծում եմ, մենք պետք է լինենք նախաձեռնողական, հասկանալով հանդերձ համայնքների ղեկավարների, հատկապես մեր բնակչության, այսպես ասած, կանխակալ, բայց ոչ արդարացի կարծիքը բանկային համակարգի նկատմամբ։ Այսօր մենք ունենք բավականաչափ գործիքներ, որոնք հնարավորություն են տալիս տանելի տոկոսադրույքներով ներգրավել միջոցներ և այդ միջոցներն օգտագործելով տարվավերջին կամ տարիների ընթացքում ստանալ բավականաչափ շահույթ։ Այնուամենայնիվ նախաձեռնողը պետք է լինի համայնքը։ Նախաձեռնողականության և հստակ ծրագրերի առկայության դեպքում կենտրոնական բանկը կարող է սկզբնական շրջանում խորհրդատվություն մատուցել ծրագրերը ներդրողներին ներկայանալի դարձնելու համար։ Համայնքները իրենք պետք է առաջին հերթին ձգտեն ստեղծել համապատասխան կարողություններ։ Այստեղ մենք հենվելու ենք իհարկե լավագույն միջազգային փորձի վրա, ներգրավելով բոլոր շահագրգիր միջազգային կառույցներին։ Համոզված եմ, որ յուրաքանչյուր համայնք Հայաստան աշխարհի մանրակերտն է, որի կարողությունները չպետք է զիջեն երկրում արձանագրված ընդհանուր միջին մակարդակին։ Ուստի մենք պետք է նաև ձևավորենք նոր ճկուն մեխանիզմներ համայնքների կենսագործունեության միջնաժամկետ և երկարաժամկետ ծրագրեր ստեղծելու միջոցով։ Ընդհանուր առմամբ մեր կատարած վերլուծությունները ցույց են տալիս, որ տեղական ինքնակառավարման մարմինների, տարածքային կառավարման միավորների և գործադիր իշխանության, իսկ ավելի կոնկրետ մի շարք նախարարությունների միջև գոյություն ունի խզում։ Այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ շահագրգիր կողմերն ամեն կերպ խուսափում են առկա հարցերն ու նրանց համար անհրաժեշտ լուծումները քննարկելու հնարավորություններից, նույնիսկ քննարկելու հնարավորությունից։ Սա լուրջ բաց թողում է, որ նա անհրաժեշտ է հաղթահարել։ Բոլոր ծրագրերի մշակման և իրագործման փուլում պետք է իրականացվեն բազմակողմ շահագրգիր քննարկումներ, որոնք ամբողջությամբ կներառեն և կարտացոլեն տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման կարիքները։ Ի վերջո, այդ ծրագրերը հենց մեր համայնքների ամրապնդման համար են իրականացվում, այլ ոչ թե մեկ այլ նպատակով։ Վերահիշյալ նպատակներին հասնելու կարևոր նախապայմաններից մեկը տարածքային կառավարման արդյունավետ համակարգի զարգացումն է։ Անհրաժեշտ է գիտակցել, որ տարածքային կառավարման հարաբերությունները վերանայելու կարիք կա, որը բխում է սահմանադրական նոր իրողություններից։ Անցնելով խորհրդարանական կառավարման համակարգին, մենք պետք է նորովի վերաիմաստավորենք պետական կառավարումը մարզերում, նոր օրենսդրական կարգավորումներ ստեղծենք և հետևենք դրանց պրակտիվ իրականացմանը։ Այստեղ կարևոր դերակատարություն պետք է ստանձնեն մարզպետները, հաղթահարելով դիտորդի և կառավարությունից համայնքների ղեկավարներին ինչ-ինչ հորդորներ և ուղղորդներ փոխանցողի, պարզապես պասիվ համակարգողի կամ զուտ տեղական կառավարիչի դերը։ Մարզպետները պետք է կարողանան հմտորեն օգտվել կառավարության ստեղծած բազմաթիվ հնարավորություններից։ Պետք է նաև ընդլայնել առկա գործիքակազմը և էապես ավելացնել մարզերի տնտեսական զարգացման ու համայնքների աջակցման գործառույթները, ինչպես նաև դրանք իրականացնելու համար անհրաժեշտ համապատասխան կարողությունները։ Համայնքների կարողությունների զարգացումը հնարավոր է միայն համագործակցային և նպատակային աշխատանքի պարագայում։ Այո, պետք է ձգտել, երազել, մշակել ծրագրեր և իրականացնել, սակայն տեսնենք, թե ինչպիսին է իրականությունը։ Վարչապետը հանդես է եկել կոչով, որպեսզի համայնքները զարգացման ծրագրեր ներկայացնեն, շատ ողջունելի և բոլորիս համար անհրաժեշտ առաջարկություն է։ Բայց ներկայացվեցին ընդհանուր թվով 180 ծրագրեր, որոնցից միայն 108-ը հասան քննարկման փուլ։
Դրանցից 58-ն են արժանացել կառավարության հավանությանը, բայց հետագայում ներկայացնողները հրաժարվել են իրենց իսկ մշակած 44 ծրագրերից։ Այսինքն, սա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ կառավարությունը ձեզ հնարավորություն է տվել աշխատելու, օժանդակություն ստանալու, բայց պայմանով, որպեսզի դուք ունենաք ծրագրեր, որպեսզի ձեր համայնքները կարողանան օգտվել ձեր ծրագրեր կազմելու և իրականացնելու ունակություններից։ Բայց արդյունքում ինչ դարավ։ Այդքան խոսեցինք, այդքան աշխատեցիք և ընդամենը 14 ծրագիր։ Համաձայնեք, որ դա առաջի հերթին ձեր մեղքն է և ոչ կառավարության։ Պետք է այս հարցերին ուշադրություն դարձնել։ Եվ ակնկալում եմ, որ ելույթների ընթացքում նաև այս իրողության մասին պետք է խոսել, հասկանանք, տեսնենք պատճառն ինչ է։ Մեզ օդի պես անհրաժեշտ են հաջողված պատմություններ։ Հասկանում եք, դրանք շատ լավ օրինակներ են։ Եթե մենք ամեն մարզում ունենանք 5, 7, 10 հաջողված ծրագրեր, հավատացեք, որ հաջորդ տարին, մյուս տարին դրանք կրկնապատկվելու են, եռապատկվելու են։ Համայնքների համար խիստ կարևոր է առաջիկայում համայնքի տնտեսական զարգացման և ենթակառուցվածքների խնդիրների լուծումը։ Տեղյակ եմ, որ տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը նախաձեռնել է համայնքներում տնտեսական զարգացման ծրագրերի պատասխանատուների նշանակման գործընթաց։ Սա ամենայն հավանականությամբ որպես գաղափար լավ է, բայց դա չի նշանակում, որ համայնքի ղեկավարները իրենցից պետք է թոթափեն ամբողջ պատասխանատվությունը։ Հասկանալի է, որ մասնավորի հետ մենք կարող ենք առանձին աշխատել և կաշխատենք հաճույքով, բայց համայնքների զարգացման ծրագրերը պետք է ծնվեն առաջին հերթին համայնքապետի նախաձեռնությամբ։ Որոշ համայնքներում դրանք արդեն իսկ նշանակվել են, ես նկատի ունեմ զարգացման պատասխանատուներ։ Ակնհայտ է, որ այդ պատասխանատուները պետք է մարզպետարանների զարգացման և աջակցման գործառույթներ ունեցող ստորաբաժանումների համատեղ աշխատանքի շարժիչը դառնան։ Բայց նորից եմ կրկնում, ի վերջո պատասխանատու մարզի զարգացման համար այս առումով իհարկե մարզպետն է, համայնքի համար համայնքապետը։ Հայաստանի գյուղական բնակավայրերի մեծ մասը 60%-ը և ավելին գտնվում է քաղաքների ազդեցության գոտում։ Մեր գյուղական բնակչության մեծ մասը բնակվում է Երևանի, Վանաձորի և Գյումրու մերձակա գյուղերում։ Ցավոք, մայրաքաղաքից հեռու գտնվող տարածաշրջանների բնակավայրերի սոցիալ-տնտեսական վիճակը դեռևս հեռու է բավարար լինելուց։ Դա գլխավորապես պայմանավորված է գործարար ակտիվության դեռևս ցածր մակարդակով, աշխատատեղերի սակավությամբ և սոցիալական ենթակառուցվածքների անբավարար վիճակով։ Ասածս չի նշանակում, որ Գյումրիում կամ Վանաձորում սոցիալական խնդիրները նորմալ լուծված է և մարդկանց սոցիալական վիճակը լավ է։ Ասածս ընդամենը մի բան է նշանակում, որ Վանաձորից դուրս, Գյումրիից դուրս վիճակը ավելի ծանր է։ Բայց մի հանգամանք էլ կա, որ ուզում եմ, եթե որևէ մեկը պատասխան կունենա, այս ամբիոնից հնչեցնի, ինչպես է ստացվում, որ գնում ենք համայնքներ, գնում ենք գյուղեր և նույն քանակը ունեցող, ես նկատի ունեմ աշխատուժ, տարբեր ընտանիքներ, տարբեր սոցիալական վիճակ ունեն։ Նայում ես, ես տաններ կա մի տղամարդ, չգիտեմ, երկու հասուն երեխա, մյուս տաններ, այդ համայնքում ոնց որ խողը գրեթե նույնն է, ոռոգման վիճակը նույնն է, նույն կարկուտն է գալիս, չգիտեմ, նույն չորային եղանակներն են լինում, բայց մեկը ապրում է մի շատ լավ տան մեջ, իսկ մյուսի վիճակը ուղղակի խղճահարություն է հարուցում։ Պետք է մարդկանց կշտամբել նրա համար, որ չեն ուզում աշխատել։ Արդեն բավական հասկանում եք, պետությունը ի վիճակի չի բոլորի սոցիալական խնդիրները լուծել։ Մարդ եթե ուզում է լավ ապրի, պետք է աշխատի։
Եթե առավոտի Սիրիկուն նա պատրաստ չի աշխատելու, ուրեմն միշտ վատ է ապրելու, միշտ նախանձելու է ուրիշին, միշտ բամբասանքները առաջին տեղն է դնելու։ Եվ իրան թվալու է, որ ամբողջ Հայաստանում բոլորը գող են, և ինքը գող չի, դրա համար վատ է ապրում։ Այս հարցերին պետք է ուշադրություն դարձնել, դուք ամեն օր շփվում եք այդ մարդկանց հետ։ Սա իհարկե մեր խնդիրն էլ է, բայց առաջի հերթին ձեր խնդիրն է։ Մենք աշխատանքներ ենք տանում այդ տարածաշրջաններում առանձնակի ոլորտային զարգացման կենտրոններ ձևավորելու ուղղությամբ։ Այսօր արդեն Գյումրին, Վանաձորը, Ծաղկաձորը, Դիլիջանը, Ջերմուկը և մի շարք այլ քաղաքներ կատարում են նման կարևոր դեր։ Այս առումով պարոն Լոքյանի հնարած տերմինն ասեմ, բևեռային քաղաքները պետք է որոշակի առաջատար դերակատարում ստանձնեն նաև իրենց շրջակայքում և պայմանական ազդեցության գոտում գտնվող համայնքների համար։ Մենք իհարկե այսպիսի տերմիններ օրենսդրությամբ չենք ամրագրելու, քաղաքները չենք դասելու առաջնայինի, երկրորդականի, չգիտեմ, կենտրոնականի, հարավային մայրաքաղաքի, հյուսիսային մայրաքաղաքի, բայց ամեն ինչ անելու ենք, որպեսզի այն քաղաքներում, որտեղ կա պոտենցիալ, այս պոտենցիալից օգտվեն նաև քաղաքի շուրջ եղած գյուղական համայնքները, այսինքն Ջերմուկի կամ Ծաղկաձորի առողջարաններում ոչ թե պետք է գնան աշտարակից թթվասեր առնեն կամ հավքիթ կամ միս, այլ այդ գյուղերից, եւ ընդ որում նրանք էլ պարտավոր են այդ գյուղերում որոշակի զարգացման ծրագրեր, հնարավորություններ ընձեռել, որպեսզի այդ գյուղացիները կարողանան այդ արտադրանքը ունենալ։ Տարածքային համաչափ զարգացման նախապատրաստական գործընթացը մենք ավարտել ենք 2016-25 թվականների տարածքային զարգացման ռազմավարության, մարզերի 17-25 թվականների զարգացման ռազմավարությունների և 18-20 թվականների տարածքային զարգացման գործառնական ծրագրերի ընդունումը։ Ամրագրել ենք հետևյալ կոնկրետ ցուցանիշները։ Առաջին, 2025 թվականի դրությամբ առանձին վերցրած յուրաքանչյուր մարզում մեկ շնչի հաշվով համախառն ներքին արդյունքը կգերազանցի մեկ շնչի հաշվով հնային միջին հանրապետական ցուցանիշի 60%-ը և մեկ շնչի հաշվով հնայի 70%-ից ցածր կգտնվի մարզի բնակչության ոչ ավելին, քան 30%-ը։ Ոնց որ մի քիչ ավելի հայերեն չդարձավ, բայց այնուհանդերձ խնդիրը հետևյալում է, որ այնպես պետք է անենք, որպեսզի եկամուտները բախշվեն հնարավորինս համաչափ և մարդիկ առանց այդ էլ մեր փոքր համախառն ներքին արդյունք ունենալու պարագայում չլնե մեկը հատակի մոտ, մեկը գագաթին մոտ։ Երկրորդ, 2025 թվականի դրությամբ բոլոր մարզերում միջին մասնագիտական և բարձրագույն կրթություն ունեցողների, ոչ գյուղատնտեսական ֆորմալ զբաղվածների և ակտիվ ձեռնարկությունների թվականակը կաճի առնվազն 10%-ով համեմատած 2014 թվականի հետ։ Ես հասկանում եմ, որ կլինեն թերահավատներ, շատերը կասեմ մեր գյուղից գնում են, հատկապես բարձրագույն կրթություն ունեցողները, բայց կան մեխանիզմներ, կան գործիքներ, որոնցով կարելի է իրավիճակը բերել մեզ համար ցանկալի ընթացքի։ Եվրամիության մասնագետների գնահատմամբ պատրաստվել են որակյալ փաստաթղթեր, սակայն ռազմավարությունները կյանքի կոչելու համար կարևոր է, որպեսզի համայնքներում հստակորեն վարվեն նվազագույնը երկու ռեգիստր՝ գյուղատնտեսության և շինարարության։ Նշված ռեգիստրները ցույց կտան առաջին հերթին համայնքի, հետո մարզի տնտեսական աճի տեմպերը։ Ես այստեղ ուզում եմ մի խնդրի վրա էլ ուշադրություն դարձնել և հասկանալ ինքս ինձ համար, ինչու մեր տնտեսությունները միշտ փորձում են իրենց եկամուտները ավելի ցածր ցույց տալ, ինչի գյուղացիները փորձում են ավելի քիչ բերքատվություն ցույց տալ, ի՞նչն է պատճառը, մեկը չի հարգվում, մեկը, որը մեկը չի գալիս այդ մարդկանց ասում, եթե դու ավելի շատ բերք ես ստացել, չգիտեմ, ինչ-որ բան պետք է անես դրա հետ, սա վատ երևույթ է,
Վատ երևույթ է, որտեղ խանգարում է պլանավորմանը, վատ երևույթ է, որովհետև նաև այլ շղթայի այլ օղակներ ճիշտ չեն կարողանում կազմակերպել իրենց աշխատանքը։ Ինչ է հնգնում, եթե մարդը 5 անասուն ունի, ինչի ասում, որ 3-ն ունեմ։ Ի՞նչն է պատճառ, ով է գալու իրանից դախլի։ Բայց նաև շատ պարագաներում հակառակն է լինում։ Համայնքապետը առանց որևէ հաշվարկի վերցնում թիվագրում, ուղարկում համարձպետարան, ասում հաշվետվություն տվեք, որ մենք այսքան պտող ենք ունեցել կամ այսքան բանջարեղեն ենք ունեցել։ Երկուսն էլ շատ վատ երևույթ են։ Նայում ենք, ենթադրենք շինարարության թվերին։ Բայց լավ, մենք պարբերաբար, ես էլ, նախարարներն էլ, վարչապետն էլ, բան չենք, չէ, գնում ենք Հանրապետությունով մեկ, այցելում ենք տարբեր տեղեր, ուրախանում ենք, որ տարբեր գյուղերում շինարարություն է ընթանում, բայց մեկ էլ տեսնում ենք զրո, չկա շինարարություն։ Ես կարծում եմ, այստեղ պատճառներից մեկը նաև կայանում է նրանում, որ շատ պարագաներում թղթաբանությունը չի արվում, բայց մեկը վաղ թե ուշ, մեկը գալու է ասի, լավ, բա ուր է քո շինթույլտվությունը։ Բայց ավելի լավ չի, որ այն գլխից անենք և այդ հաշվետվություններ տանք։ Քան թե 3 տարի հետո, 5 տարի հետո գան, տեսնեն, չգիտեմ, մի արտադրական ձեռնարկություն գյուղում գործում է, բայց որևէ տեղ գրանցված չի։ Այսօր ցավոք բազմաթիվ են դեպքեր, երբ համայնքներից տրամադրվում է հիմնականում ոչ լիարժեք տեղեկատվություն, որն էլ դժվարացնում է զարգացման արդյունավետ թիրախային ծրագրերի մշակումը պետական մակարդակում։ Այս խնդիրը պետք է արագ լուծել կառավարության համապատասխան երկե օղակների ներգրավմամբ։ Պետք է լիարժեքորեն հաշվառվեն նոր այգիները, ջերմոցները, շինարարական օբյեկտները և այլն։ Ես մեկ այլ օրինակ եմ ուզում բերել, մենք ունենք արդեն ընկերություններ, որոնք ունեն պայմանագրեր մեծ առևտրային ցանցերի հետ։ Այդ պայմանագրերը շատ կոշտ պայմանագրեր են, ինչպես առևտրային ցանցերի համար, այնպես էլ արտահանող ընկերությունների համար։ Երբ որ արտահանող ընկերությունը որոշակի քանակներ է ֆիքսում այդ պայմանագրի մեջ, ուզած-չուզած, որտեղից ուզման պետք է ապրանքը հանի և մատակարի, հակառակ պարագայում պետք է տուգանքներ մուծի։ Եվ այստեղ պլանավորումը չափազանց կարևոր է։ Եթե փոքր թիվ են գրում, ինչքան էլ շատ էլ մի արտադրանքը չեն կարողանալու ամբողջովին մթերել տանել, եթե շատ գրեն, արտադրանքը քիչ լինի, ուրիշ պրոբլեմի առջև են կանգնում։ Մենք բոլորս պետք է գիտակցենք, որ այս շղթայում մեկի պրոբլեմը դառնում է մյուսի պրոբլեմ։ Եվ այդպես չի, ես արտադրեցի, պրծավ գնաց։ Կա հաջորդ օրինակը։ Մթերողները գնում են որպեսզի մթերեն, մարդիկ սկզբից մի գին են ասում, հետո երբ որ տեսնում են մթերվումը, երկրորդ գինն են ասում։ Այդ մոտեցումը անհասկանալի է։ Արտադրողը պետք է տեսնի, թե ինքը ինչ շահույթ է ակնկալում։ Եվ չնայի թե Մոսկվա խանութում այդ ապրանքը ինչքանով է վաճառվում։ Մեզնից ոչ մեկը միջևերջ չի կարող հասկանալ, թե ինչպիսի ծախսեր է արվում, որ այդ արտադրանքը այդքանով անդեղ վաճառվում։ Այսինքն, եթե իմ ծիրանն արժի, չգիտեմ, 400 դրամ, և դա ինձ համար շահավետ է, ինձ համար միևնույն է պետք է լինի, թե ծիրանը Մոսկվայում $10 է վաճառվում։ Ուսումնասիրությունների նախնական տվյալները ցույց են տալիս, որ կադաստրի պետական կոմիտեում գրանցված է 20,214 հեկտար պտղատու այգի, մինչդեռ ուղղակի փաստացի հաշվառումը, որ ես վստահ եմ, ստույգ չէ, ցույց է տվել մեկ այլ թիվ, գրեթե 25,000 հեկտար։ Այսինքն, ընդամենը 20,000-ի մեջ 5,000-ի տարբերություն, սա էական հանգամանք է։ Միայն Արագածոտնում 1,000 հեկտար, գրեթե 1,000 հեկտար չգրանցված է։ Լավ, ով է գալու խլի։
Ես հասկանում եմ, որ այնտեղ որոշակի թեթև ծախսեր են առաջանում։ Բայց մեկը վաղ թե ուշ մեկը գալու է։ Այն գլխից է պետք անել։ Եվ հատկապես, որ մեծ այգիներ աճեցնողները այնպես չի, որ տենց շատ մեծ կարիքների մեջ են։ Ակնհայտ է, որ հողօգտագործողները խուսափում են այգիների գրանցումից, հողի հարկի ավելի բարձր դրույքաչափի և կադաստրային գրանցման վճարների պատճառով։ Բայց ինչպես ասեցի, այս հանգամանքը շատ բացասական ազդեցություն է ունենում, բայց ի վերջո նորից եմ կրկնում, մեկը հիմա չլինի, 6 ամիս հետո լինի, 6 ամիս հետո չլինի, մի տարի հետո գալու են։ Եվ 2017 թվականին բազմաթիվ են այդպիսի փաստերը, որ մարդիկ ստիպված են լինում նաև զուգահեռ տուգանքներ վճարել։ Համայնքների կարևորագույն գործառույթներից են նաև աղբանությունն ու սանիտարական մաքրումը, որոնք նույնպես հաճախ ոչ լիարժեք են իրականացվում։ Այս ծառայությունները շուրջ 60% չափով ֆինանսավորում են համայնքներին տրամադրված դոտացիոն միջոցների հաշվին, իսկ ֆիզիկական և իրավաբանական անձանցից հավաքագրումները հասնում են մոտ 40%-ի։ Ես չմանրամասնեմ այս հարցը, կարծում եմ կամ քննարկվել է, կամ այս հարցը պետք է շատ խստորեն քննարկել, և պետք չի, որպեսզի մենք այսպես լավություն անենք մարդկանց ի հաշիվ մեր զարգացման։ Ես շատ լավ հասկանում եմ, որ համայնքապետերը մտածում են, որ վաղ ընտրություն ալնելու, մյուս օր ընտրություն ալնելու, չգիտեմ, որոշակի խնդիրներ եւ այլն։ Հավատացեք, երբ որ մենք թուլություն ենք ցուցաբերում եւ այսպես ասած երկուսին լավություն ենք անում, չենք ուզում իրան պարտադրել, որ իր հարկերը վճարի, ամեն ինչից բացի դա հենց բացասաբար անդրադառնում է ընտրությունների վրա։ Որտեղ մնացածներն էլ տեսնում են, որ անարդարություն կա, այդ մնացածներն էլ ընդհակառակը դեմ են քվեարկում և ոչ թե կողմ։ Ակնհայտ է, որ մեր համայնքները սկսել են աղբանության սխեմաների կազմումը, աղբավարերի փակումը, աղբահման մեքենաների ձեռքբերումը, բայց դեռևս շատ լուրջ անելիքներ կան։ Աղբանության և սանիտարական մաքրման խնդիրների լուծումը կնպաստի յարգի տարածներում զբոսաշրջության խթանմանը, բնապահպանական և մի շարք այլ խնդիրների լուծմանը, բարձրացնելով մատուցվող ծառայությունների որակը։ Պետք է կարողանանք նաև խոշոր աղբավարերի ինքից զարգացնել կանաչ էներգետիկայի ստեղծման ներդրումային ծրագրեր։ Արդեն նշել եմ, որ համայնքները ծրագրերը իրականացնելու նպատակով աստիճանաբար պետք է առանձնացնեն գումարներ և պետական բյուջեից ստանան ավելի դիմասկզբունքով ավելյալ միջոցներ։ Սա պետք է դառնա համայնքի հիմնական շարժառիթը սեփական եկամուտների ամբողջական հավաքագրումն ապահովելու համար։ Այս նպատակով կառավարությունը պետք է ներդնի ֆինանսական խթանների կիրառման լավագույն մեխանիզմը։ Եվ գնալով անընդունելի է դառնում, երբ որ մարզպետները, համայնքապետները ասում են, այս տարի մենք 5% ավելի շատ հավաքեցինք, քան նախորդ տարի։ Բայց հասկանալի չի, թե բազան ինչպիսին է, որովհետև մարզ կա, որ շատ ավելին է հավաքում և դժվարանում է մեծ աճ տալ, իսկ մարզ կա, որտեղ բազան շատ ցածր էր, հիմա 10% աճ է տալիս, մենք պետք է ասենք շնորհակալություն, այդ ամբողջ բազան պետք է ուսումնասիրվի, ուսումնասիրի և չափանիշներ դրվի։ Մենք ամեն անգամ ավելացնում ենք պետության կողմից տրվող լրացուցիչ միջոցները, դատացիաները, բայց պետք է նաև այսպես դիմացինից շարժում, եթե դա չլինի, մեկը մենք չենք կարողանալու լուրջ ծրագրերը իրականացնել։ Ամուր տեղական ինքնակառավարումը և անկախ դատական իշխանությունը թերևս ամենակարևոր քննություններն են, որ մենք հանձնում ենք որպես պետականություն կերտող ժողովուրդ։ Հենց այդ քննությունները հաջողությամբ հանձնելուց է կախված մեր երկրի ապագան։ Սա մեր պետությունն է, մեր ընդհանրական պատասխանատվությունը, ուստի մեղքն ուրիշի վրա բարդելու առիթ և արդարացում չպետք է փնտրենք։ Ժողովրդավարություն հասկացությունն անիմաստ է առանց կայացած տեղական ինքնակառավարման։
Սա է իսկապես կարևոր դարձնում այս քննությունը մեր հասարակության և պետության համար։ Մենք կարող ենք և պարտավոր ենք միասին ու պատվով հանձնել այս քննությունը։ Բայց որպեսզի կարողանանք դա անել, մենք ուղղակի պարտավոր ենք փոխել մեր վերաբերմունքը մեր պարտականությունների նկատմամբ։ Գաղտնիք չէ, որ շատ համայնքապետեր չարաշահում են իրենց պաշտոնը և իրենց պաշտոնը օգտագործում են անհասկանալի և անընդունելի եկամուտներ ունենալու համար։ Սկսած նրանից, որ տարբեր այսպես խորամանկություններով, տարբեր բաներով օտարում են համայնքներին պատկանող հողերը, որ անազնի վերաբերմունք են ցուցաբերում համայնքային բյուջեների նկատմամբ։ Եվ չմանրամասնեմ, որովհետև ինձ համար շատ տհաճ է այս խոսակցությունը։ Մի բան եմ ուղղակի ուզում ասել։ Մենք մինչև հիմա շատ ներողամիտ ենք եղել համայնքապետերի նկատմամբ։ Ներողամիտ ենք եղել, որովհետև համարել ենք, որ պետք է կայանան։ Այս ինստիտուտը պետք է կայանա և այս ընթացքում հնարավոր են որոշակի այսպես վատ դրսևորումներ։ Ուզում եմ բոլորի, ոչ մեկին ես չեմ վախեցնում, ուղղակի ուզում եմ բոլորի զգուշացնել։ Եթե որևէ մեկը պետք է ես գործերով զբաղվի, ավելի լավ գնա ուրիշ տեղ աշխատի։ Մենք պատրաստ ենք, անկեղծ եմ ասում, պատրաստ ենք մեզ աչքի լույսի պես ձեզ վերաբերվել։ Մենք պատրաստ ենք մեր հնարավորությունների սահմանում օգնելու, լինի դա անձնական, թե համայնքային, բայց մենք պատրաստ չենք տեսնելու, թե ձեզնից ոմանք ինչպես են մեր բնակչության փողերը տանում իրենց տուն, ամոթա։ Կարող ենք մենք պայմանավորվել, որ եթե այդպիսի երևույթներ լինեն, որևէ մեկը հանիրավի ուրիշին չի մեղադրելու։ Եթե նույնիսկ դուք չասեք այո, ապա ես ասում եմ հետևյալը։ Եթե այս նոր խոշորացված համայնքներում, իհարկե մնացածներում ևս, այդպիսի դեպքեր հայտնաբերվեն, դո որևէ մեկը ներողամտություն չհայցի, չսպասի, որ իրեն ներելու են։ Հատկապես, որ արդեն ես տեղեկացել եմ պարոն Ռոկյանից, թե ինչպիսի հնարավորություններ կա աշխատավարձի հետ կապված։ Ես միայն ուրախ կլնեմ, որ համայնքապետերի աշխատավարձը լինի բավականաչափ բարձր։ Բայց այդ հնարավորությունը պետք է լինի օրենքի սահմաններում։ Եվ ոչ թե ասենք եսօր 200 000 դրամի համար առավոտի ցիրիկուն հոգարշ չեմ գալու այս գյուղով, այս համայնքով, իրանց նոքարը լինելու։ Ով չի ուզում նոքարը լինի, թող գնա աղա դառնա, ուրիշ գործի։ Եվ խնդրում եմ, որևէ մեկը նոր տարուց հետո լինի մարզպետ, լինի նախարար կամ ինձ մոտ մարդ, որ միջնորդի որևէ համայնքապետի ներելու համար այդպիսի դեպքերում։ Նորից եմ կրկնում, մենք պատրաստ ենք, եթե ինչ-որ դեպքա պատահել, ինչ-որ երևույթ, որ մեզնից կախված չի, դժբախտ պատահար և այլն, մենք պատրաստ ենք ամեն ինչով օժանդակելու, բայց դիտավորյալ ձերքերը կեղտոտելուն մենք պատրաստ չենք այլևս հանդուրժել։ Ես երևի առաջին անգամ եք ինձ լսում այսպիսի բաներ, բայց իմ մոտեցում միշտ այդպիսին ա եղել, բայց արդեն մենք հասունացել ենք և պետք է գիտակցենք մեր պատասխանատվությունը մեր համայնքի յուրաքանչյուր բնակչի համար։ Շատ շնորհակալ եմ լսելու համար և շարունակենք մեր աշխատանքը։